Süreli Hayatım. Şademli Nasum, Doğun Esirba, Hayata Pavaki, Aksiyay Nepatak. Nepatak'ta mi tanıştın? Բայց ամենակարևորը դա այն է, որ մենք ես կապիտուլյանտ ուրացողների նման երաբլուրը չենք ուրացել, որ մենք Վազգենի, Մոնթեի, Ասկոլկա Աշոտի, դուշման Վարդանի ժառանգներն ենք, որ մենք անկախ ուրից իշխան Հայաստանի, հայկականու անկախ Արցախի, Աշոտ Նավասարդյանի, Անդրանիկ Մարկարյանի, դավանած արժեքների ժառանգներն ենք, և իշխանել սնեմ կանգնեն ասեն, և իշխանել սնեմ կանգնեն ասեն, որ թուրք լինելու չեն վիրավորվում, ալևից ավելի լավ հիմնավոր են, որ Արցախ-Ադրբեջանինն է, Լաչինի կարիդորի խնդիրը քծեր ռուսների գրպանը, մենք ասում ենք, աշխարհ, հայ ժողովուրդը, Հայաստանում կան մարդիկ, քաղաքական ուժեր, սովորական քաղաքացիներ, որոնք թքած ունեն սրանց չարժեքների վրա, որոնք անգլոսաքսոնական, նատոական ու թուրքական ծիծ արժեքների ճանաչումը չեն, ինչ է տեղի ունեցել Ես 4.5 տարվա ընթացքում բոլորը գիտեք, ես չեմ բացատրելու, բայց մի բան իմացեք, սրանց 18 թվին բերել են իշխանության ու իրաց հոգևոր հայերից մեկը Բոլտոնը ստեղացրեց, որ հայ ժողովուրդը հրաշալվել պատմական ու ազգային կաղապարներից, իսկ այդ պատմական ու ազգային կաղապարներից ամենաառաջին տեղում անկախ ու հայկական Արցախն է դուք թույլ եք տալու, համաձայնվելու եք, համակերպվելու եք, որ սա թույլ տա, որ Արցախը պետք է Ադրբեջանի կազմում։ Արցախ, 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 ժողովուրդ, որպեսի աշխարհը մեզ հետ հաշվի նստի, որպեսի նույնիսկ մեր դաշտակիցին լսելի լինի մեր խոսքը, մենք պետք է ցույց տանք, որ մենք ազգ ենք, որ մենք թասիբ ունենք, որ մենք ենք երաբլուրի արյան, ձերքերը չեն լվացել, սա պիղատոսի նման իր Արցախ շայկայով, ձերքերը Արցախից լվացել է, գործը ասել է նրան, որ դեկտեմբերի 10-ին, Արցախի անկախության հանրաքվեի օրը, սա եմ իր կապիտուլանտների շայկան, գոնե միա տուղեր չի եղում, բա ոնց կարահաղի, Ալիևն ու Էրդողանը կարան պատժեն, հիմա գործը ասել է նրան, այսօր պարլամենտում, իրար հերթ չտանով, կանում ասում են, թե մենք գնանք Լաչինի չանեք, թող Ռուսաստանի դեսպանը գնա, այ հոգնածներ, պատղային գնացեք Գորիսկապան, բա գնացեք, պատղային գնացեք Սևլիչ, պատղային գնացեք Ջերմուկի Սարերը, տղային գնացեք Ստեփանակերտ, կարան գնանք, կապիտուլյացիայից հետո երկու տարի շարունակ, սա ռիսկ չի արել գնա Ստեփանակերտ. Ու սա և սրաթիմը ամեն ինչ անում է, որ մենք համակերպենք, դուք համակերպելու եք, չենք համակերպելու, ուրեմն ամեն մեկը պետք է ձեր շրջապատում, ձեր թիմում, ձեր ընկերների մոտ, ձեր երեխաների, բացատրեք, որ չկա Հայաստան առանց Արցախի, Հայաստանի երրորդ հանրապետությունը այդ ձեր ծավը տանը, Արցախյան Ղարաբաղի շարժման արդյունք է, Ես որստե սախ կա, ես Արցախյան շարժման արդյունքա, չկա առածին Արցախյան հարց, կա հայկական հարցի Արցախյան դրսևորում, և ես որ կաղրել, տոնացար խաղար, և 120 հազար հայություն, ընդեղ ծրտի ու մտի մեջը, դա դավաճանություն չէ, դա ծրկազիրություն չէ, դա աշխայամնը վատմաննը, դա ստրկամտություն էլ չի, ես որ ուզում եմ հստակ նշել, որ մենք կանգնած ենք շատ լուրջ ճտրության առջև։ Սրանք մի կողմից փորձում են ազգային օրակարգը սպանել, մի կողմից ձեռքեր են լվալ Արցախից, մյուս կողմից ուրանալ հայոց ցեղասպանությունը, մի քանի օր առաջ գլոբալ ֆորում էր, սրանցից որևէ մեկը ռիսկ չանեց,
o araçın eskapitülantı. Kemnadadi Türkiye'nin hayat sevaspalüksiyan ilagorselun meç. Siyasi zvore ve meke yevin karaçine. Çakosuz var milyonu mek, milyonu kes hayatın. Zoha gınasın, Türkiye'nin sevaspan kağıtakalüksiyan. Սա կանգնում ասում է ցեղասպանություն չիրականացնելու լավագույն ճանապարհը երկխոսությունն է։ Ինչ երկխոսություն այդտեղա։ Ցեղասպանության դատապարտումն է գլխավոր կանխարգելիչ բանը։ Մենք իրավունք ունենք, եթե մենք մոռանանք ցեղասպանության զոհերին, մենք մոռանանք երբելուն նահատակներին, մենք հոտ ենք։ Մենք մարչ ենք ուրեմն։ Հզոր լորեցի Մեծն Հրանտ Մաթևոսյանն ասում է. Մարդ ու արյասունի արանքու հիշողությունը կանգնած։ Մենք հիշողություն ունենք, թե չէ։ Ունենք։ Դե որ ունենք, պետք է ապացուցենք, որ մենք պետք է արժանապատիվ ապրենք։ Մենք իրավունք ունենք միայնակ թողնելու արցախայինությանը։ Այսօր ուրացած Արցախը վաղը այս օլատարի տակ Քեմալ Աթաթուրքի արձանն են դնելու։ Հասկացեք վերջապես։ Ներկացեք այդ դիրից։ Ձեզ չի կարելի։ Ես հուսով եմ, համոզված եմ, որ ես իմ խոսքը ամեն մեկի տուն կմտնի, որ կհասկանաք, որ ամեն իրավիճակից ետ կա։ Բայց եթե ընկածը չի ուզում կանգնի, ժողովուրդ ջան, ոչ մեկ նրա ձեռք չի տալու, ոչ հակառակորդը, ոչ էլ դաշտակիցը։ Հերիքա ռուսի գրպանը քցեք։ Ռուս խաղապաները չնեն այսօր մի հատ հայ Արցախում չեն լինի։ Ռուս խաղապաները չնեն Նիկոլ Շուտեր տվել Արցախի մի մասը Ստեփանակերտից մինչև Մարտակերտ։ Դե ուրեմն ուզում եմ բոլորս միաբերան այստեղ ասեմ, որ պիտի ապրի արցախայինությունը, պիտի ապրի հայությունը, քանի որ այդպես է ուսում ինքը։ Արցախ, հա։